Բնակիչներով ստեղ ենք։ Մենք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի ենք, ճիշտ է։ Եկել ենք մեր իրավունքը պաշտպանենք։ Մենք ապրում ենք անմարդկային պայմաններում։ Անմարդկայինը էդի հանգիստ եմ ասում, որովհետև ոչ մեկը չի կարող պատկերացնել մենք ինչ պայմաններում ենք ապրում։ Մեզ բազմիցս խոսք են տվել, խաբել են, խաբում են։ Պարոն Ավինյանը 23 թվականին եկավ, մեզ խոսք տվեց, մենք իրան ընտրեցինք, մեր ձայնը տվեցինք, հավատալով, որ մի տարվա ընթացքում մեզ պետք է ստեղից վերաբնակեցնեն, բնակարանով ապահովեն։ Անցավ արդեն նորից 3 տարի։ Ու սենց շարունակ, մենք այս 3-4 տարի է, մեր շենքը 4-րդ կարգ հաստատված է 4 տարի առաջ, բայց արդեն 6-րդ կարգից էլ ավել է։ Հավատացեք, շենքը ջրի մեջ կորած է, շենքի տակը ջրի մեջ կորած է։ Ամեն րոպե, Աստված մի արասցե, ամեն րոպե մենք վտանգի տակ ենք։ Եթե մի բան եղավ, ով է կառավարությունն է պատասխան տալու մեր կյանքի համար, ով է մեր կյանքի համար պատասխան տալու, իրանք հանգիստ քնում են, իրանք հանգիստ քնում են, մենք